վարչապետը ակնարկեց թշնամանքը կառավարելու մասին։ Ձեր գնահատմամբ մենք ինչ պետք է անենք այդ թշնամանքի հետ, այն դեպքում, երբ հարևան երկու պետությունում թշնամանքը սերմանվում է օրերոցից։ Մենք պետք է կառավարենք այդ թշնամանքը։ Ինչպես։ Գործիքակազմը տարբեր է, եւ այստեղ շատ մեծ անելիք ունի արտգործնախարարությունը, խորհրդարանական դիվանագիտությունը եւ բոլոր միջազգային կառույցներում գործունեություն ծավալող մեր գործընկերները։ Այսինքն դուք ընդունում եք, որ այս 3 տարիների ընթացքում ձեզ չի հաջողվել թշնամանքը կառավարել եւ առավել ակտիվ նաեւ այսպես, հա, գործողությունների մասնակցություն ունեցավ նաեւ Թուրքիան ըստեյության։ Ընդունում եք, որ չի հաջողվել կառավարել։ Ես կարծում եմ, որ եւ նաեւ բանակցությունները, հա, ասում եք բանակցությունները փակուղի եւ այլը, ով է փակուղի մցրել, ով է նախապայմանով խոսում, ով է ասում միջև Արցախը չլինի, չենք շարունակել, չեն կարող լինել բանակցություններ, ով է ասում Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Այդպես է կառավարվելու։ Դուք շատ կարեւոր հարցերի մասին եք խոսում, շատ, և ես ուզում եմ նշել, որ բանակցությունները փակուղի մցրել են այն մարդիկ, ովքեր գնացել այնտեղ բանակցել են, որ հողերը տալու են, եկել էստեղ ժողովրդին ասել են, որ ոչ միթիս հող չենք տալու, բանակցությունները փակուղի մցրել են նրանք, բայց զրուական կետից էի սկսում։ Ես կարծում եմ, որ ձեր տված հարցը բազմակողմանի մեկնաբանության է արդեն արժանացել, ես իհարկե կարող եմ կրկնվել, բայց ես ուզում եմ, որ մենք մի բան հստակ ֆիքսենք։ Մենք այժմ, իմ կարծիքով, գտնվում ենք այն կետում, որտեղից որ մենք կարող ենք ապահովել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության մեր ժողովրդի պատկերացումներին համապատասխան ապագան։ Եվ քան որ խոսում եք Արցախի Հանրապետության ապագայի մասին, Նիկոլ Փաշինյանը պատերազմից հետո Արցախ չի գնացել, եւ պատգամավորներն էլ այնտեղի ասում էին, հրավիրում էին իրեն ասում.